Հարգելի հայրենակիցներ, ոչ թալանին քաղաքացիական նախաձեռնությունը մտնում է պայքարի նոր փուլ։ Մենք շարունակում ենք պայքարը շատ ավելի լայն ֆորմատով։ Կլինեն հանրային քննարկումներ եւ կձևավորվեն իրավաբանական, ինչպես նաեւ տնտեսագիտական խմբեր։ Միաժամանակ շարունակվելու է փողոցային պայքարը։ Սերժ Սարգսյանի հայտարարությունը մեզ չի բավարարում։ Ուստի մենք հետևողական ենք լինելու մեր պահանջների լիարժեք կատարմանը։ Հիշեցնենք մեր պահանջները. Վերանայել եւ չեղյալ հայտարարել ՀՀԿ-ի հունիսի 17-ի որոշումը։ Երկրորդ, նվազեցման նպատակով վերանայել անցած տարվա ընդունած ծակագինը եւ երրորդ, պահել բոլոր այն ոստիկանների, որոնք կիրառել են բռնություն խաղաղ ցուցարարների նկատմամբ։ Մենք մեր հետագա քայլերը կտեղեկացնենք ձեզ։ Իսկ ինչու այստեղ մարդ չկա, հա, երեք նստածուց թե խոսում, բայց սա առավոտից այստեղ կարծես ցակավաթիվեր ինչ եղան, հա, քաղաքացի։ Ես այդ հարցին էլ վաղը կպատասխանեմ, թույլ տվեք վաղը պատասխանեմ այդ հարցերին։ Մի մասը գնաց տուն, մի մասը բարձրացավ Բաղրամյան, բայց ավելի կոնկրետ ես վաղը։ Իսկ պարակտվել է ոչ թալանի նախաձեռնությունները։ Նախաձեռնությունը չի պարակտվել։ Նախաձեռնությունը ամուր հիմքերի վրա գտնվում այս պահին։ Եվ մենք վաղը մեր անդամներով կնստենք եւ կներկայանանք ասուլիսի ժամանակ կտեսնենք։ Ժամը 12-ին այո։ Ձեզ ո՞նց ենք ներկայացնում։ Արթուր Քոչարյան, ոչ թալանին համակարգող անդամ։